Եղել են արդյոք կյանքումդ պահեր, երբ խրովել են քո ներսն ու դուրսը, երբ դրսում պայծառ վառվել են ջահեր, քո մեջ խամրել է կենդն ու մի լույսը. Եղել են արդյոք կյանքումդ օրեր, երբ խառնվել են քո ներսն ու դուրսը, հոգուդ մեջ ասես մի փոս են փորել, փորձել են թաղել քո վերջին հույսը. Ունեցել ես դու կյանքումդ ահեր, երբ բաժանվել են քո երկու եսը, մեկը խենց սիրուց թևեր է առել, մյուսն ամոթխած ծածկել երեսը. Վիճել ես արդյոք երկրորդ եսիդ հետ, փորձելով պարզել կյանքում քո դերը, կարողացել ես պատասխան գտնել, երբ քննարկվել են բոլոր հարցերը. Գիտեմ, եղել են, ուրեմն ափսոս, քանզի դարձել ես դու էլ բախտակից, ու տարապել ես ինձ նման անխոս, ըմպել այս կյանքի դառը բաժակից. Սակայն կա մի բան, որն արդեն լավ է, քեզ մի եզակի բախտ է վիճակվել, տանելով տարբեր ցավեր ու դավեր, իրական սիրո համն ես ճաշակել։Նայում եմ քեզ, քո պատկերին, ու հայացքս չի կտրվում, գեղեցկությունն այս անթերի ամեն մեկին հոչի դրվում, հիմա իմ դեմ կանգնած ես դու, որպես պարգև, թե փորձություն, ի՞նչ է մնում տղամարդուն, երբ կրքերն են ներսից խեղդում, երբ հայր մերը էր ու չի օգնում, երբ սրբերն են մի կողմ քաշվում, և ծպտված մի անկյունում ծիկրակում են ու ախ քաշում, և նրանցից ամեն մեկը իմ փոխարեն եթե լիներ, կիրագործեր իր փայ մեղքը, հետո աստծուն կապավիներ, հիմա ինչպես մեղք չգործեմ, և որ սուրբը դա կների, երբ իմ դիմաց աստծո գործն է գլուխ գործոցն իր գործերի, արարչական իր տաղանդով նա ստեղծեց այս հրաշքը, հիմա ասեք, որ օրենքով պիտի փակեմ ես իմ աչքը, աչքս փակեմ, ձեռքս կտրեմ, որ չտեսնեմ, չշոշափեմ, այդ որ սուրբն է ինձ մկրտել, սրբությունս ինչով չափեմ, չէ, ինձանից ինչ սուրբ տերիմ, ես հասարակ մահկանացու, իմ մեղքերին ես միշտ տեր եմ, նրան ինձնից մի հեռացրու, որ տվել ես, թող վայելեմ, ինձ դարձրու նրան արժան, քանի հոգիս դեռ ջահել է, տուր ինձ վերջին մի սիրաժան։ Նա քո պատկերն էր անվերջ վրցնում, նույնիսկ պատերն էր նկար դարձնում, հաճախ էր վանքում աղոթում թաքուն, այնտեղ լուսացնում գիշերներ նանքուն, բայց դու չգիտես, չես էլ իմանա, քեզնից հեռու է այսօր հիմանա, ձեր մեջ կա պատնեշ, անտես ու հզոր, կա զավեշտալի մի փաստ կարևոր, դու հորինված ես, ծնունդ մտքերի, երկնային էակ, սուրբ ու անթերի, քո եթերային կերպարն իր մտքում փնտրում էր նա քեզ իրական կյանքում, իր պաստառները քո նուրբ պատկերով նա տարածել էր ամբողջ աշխարով, հուսով, որ մի օր կհանդիպի քեզ, ապրեց իր կյանքը նկարիչն այսպես, գնաց, բայց թողեց մեծ ժառանգություն, վատնելով կյանքն ու լուրջ կարողություն, սակայն վրցնած նկարներն այսօր շատ պահանջված են, թանկ են ահավոր։
Քեզ փնտրող սրտեր էլի եմ տեսել։ Աշուղ ու գուսան, նաև պոետներ, քո կարոտով են նրանք արթնանում, քեզ են անդադար նրանք որոնում։ Մուսան էլ նրանց ուղեկիցն է միշտ, դու անհաս երաս, դու տենչանք ու վիշտ, պոետիկ ցնորք, հորինված կերպար։ Այսօր իմ հյուրն ես, որտեղից եկար։ Ստեղնաշարը ճանապար երկար, լուսինը մի ջահ երկնակամարում, և այս հեքիաթում դու ինձ մոտ եկար, ես ինձ բախտավոր մարդ եմ համարում, բախտավոր եմ, որ բոլորից թաքուն դեռ հեքիաթներ են ինձ այցի գալիս, մեկին կթվա զառանցանք է հում, մեկն էլ կխանդի գիժ խելագարիս։ Է, թող քննարկեն, է թող ծիծաղեն, ես ընդհանրապես իրենց չեմ տեսնում, մարդիկ սիրում են չարագուժ խաղեր, բայց ես ապրում եմ խաղը անտեսում։ Իմ երազներն են օգնում ինձ ապրել, թե չէ կկորչեմ անարդար կյանքում, նրանք են ահած յածան կապել, մռայլ ծխապատ այս գորշ երկնքում։ Ստեղնաշարը ճանապար երկար, լուսինը մի ջահ երկնակամարում։